Փաշինյանի ընտանեկան թերթը հղում անելով հավաստի աղբյուրի հրապարակեց Ադրբեջանի 5 հիմնական պահանջները Հայաստանից՝ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի լուծարում, Լեռնային Ղարաբաղի ճանաչում Ադրբեջանի կազմում առանց որևէ նույնիսկ ինքնավար կարգավիճակի, միջանց Հայաստանի տարածքով, սահմանագծման և սահմանազատման գործընթաց 1919-1920 թվականի քարտեզներով, անհետ կորած ադրբեջանցիների ճակատագրի պարզաբանում։ Մյուս հոդվածով հավաստի աղբյուրը հայտարարեց, որ Ռուսաստանը Հայաստանից համարյա ուզում է այն, ինչ ուզում է Ուկրաինայից, որ Հայաստանը դառնա Ռուսաստան, Բելարուս, Միութենական պետության կամ Ռուսաստանի մաս, որպեսզի Հայաստանը հնարավորինս արագ և պինդ կրկի Ռուսաստանին, ըստ Փաշինյանի ընտանեկան թերթի, Ռուսաստանը չի կատարում զենքի մատակարարման պարտավորությունները, ռուսական զորքն ու Ռուսաստանը քաղաքական իներտություն են պահպանում։ Այս հոդվածներին հաջորդեց Փաշինյանի խորհրդարանական ելույթը։ Նա կրկին մեղադրեց նախկիններին Ղարաբաղն Ադրբեջանի կազմում ճանաչելու համար։ Մեզ ուղված բոլոր առանց բացառության բոլոր մեղադրանքների հասցեատերերը իրենք են, իրենք։ Սերժ Սաղարքյանը սեղանին թողել է կապիտուլյացիայի թուղթը և հեռացել է։ Այնուտեղ Փաշինյանը պնդեց, որ ոչ թե գրել է խաղաղության օրակարգ և այդ օրակարգը իրագործելու պատասխանատվություն է ստանձնել։ Ես գնում եմ այդ ճանապարհով, ես գնալու եմ այդ ճանապարհով, բայց այստեղ նորությունն այն է, որ վերջին շրջանի բանակցությունների և բովանդակության արդյունքում ես տեսնում եմ ճանապարհ գնալու։ Սա է ամենակարևոր արձանագրումը։ Այդ ճանապարհներից թերևս մեկը տարավ Պրահա, Քառակողմ, Փաշինյան, Մակրոն, Ալիև և Միշել հանդիպմանը հաջորդեց հայտարություն։ Հայաստանն ու Ադրբեջանը հաստատեցին իրենց հանձնառությունը ՄԱԿ-ի կանոնադրությանը և 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրին, որոնց միջոցով երկու կողմերն էլ ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը։ Նրանք հաստատեցին, որ դա հիմք կհանդիսանա սահմանազատման հարցերով հանձնաժողովների աշխատանքների համար։ Հայաստանն իր համաձայնությունը հայտնեց աջակցելու Եվրամիության քաղաքացիական առաքելությանը Ադրբեջանի հետ սահմանի երկայնքով։ Ադրբեջանը համաձայնեց համագործակցել նշյալ առաքելության հետ այնքանով, որքանով որ առնչություն կունենա։ Առաքելությունն իր աշխատանքները կսկսի հոկտեմբերին, առավելագույնը 2 ամիս ժամկետով։ Հանդիպումից անմիջապես հետո Ալիևը լրագրողների հետ զրույցում հայտարարեց, Հայաստանը չի ուզում ինքնակամ դեպի Նախիջևան ավտոճանապարհ տալ։ Ալիևը նաև նշեց, մերժում է Ղարաբաղում ապրող հայերի վերաբերյալ որևէ քննարկում որևէ երկրի, այդ թվում Հայաստանի հետ։ Ղարաբաղի բնակիչները Ադրբեջանի քաղաքացիներ են և ում դա դուրս չի գալիս, կարող են հեռանալ, այլ տարբերակ չկա, հայտարարեց Ալիևը։ Իսկ Նիկոլ Փաշինյանը Պրահայի հանդիպումից հետո Թվիտերի իր էջում գրեց. Պրահայում ես եւս մեկ անգամ հաստատեցի մեր առաջարկը, ապա շրջափակել բոլոր տարածաշրջանային հաղորդակցությունները, Ադրբեջանը կրկին դրական չի արձագանքել։ Նշենք, որ Պրահայում կայացավ նաև Փաշինյան-Էրդողան հանդիպումը։ Հանդիպումից հետո Էրդողանը լրագրողներին հայտնեց, թե ոչ դեպքում կկարգավորվեն հայ-թուրքական հարաբերությունները և կբացվի սահմանը։ Մենք միայն ասում ենք, Ադրբեջանի հետ խաղաղությանն առնչվող պայմանագիրը ստորագրեք։ Հենց այդ պահից մեզ հետ կապված որևէ անհարթություն չի լինի, սահմանները կբացվեն, ասաց Էրդողանը։ Պրահայում տեղ ունեցած հանդիպումից հետո Արցախի Հանրապետության ազգային ժողովի խմբակցությունները կոչով հանդես եկան ուղված ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահ երկրներին, Ռուսաստանի Դաշնության, Ամերիկայի Միացյալ Նահանգներին, Ֆրանսիային և ՄԱԿ-ի անդամ մյուս 190 պետություններին ճանաչել Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, դրանով իսկ իջիկ դարձնելով նրա բնակչության առջև ծառացած գոյաբանական լրջագույն սպառնալիքները։